Կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղարը մաթեմատիկական հաշվարկների մեջ է։ Հաշվում է ընտրական հանձնաժողովների արհեստավարժ, այսինքն հատուկ դասընթացներ անցած անդամներին։ Մասնակցել է ամբողջ հանրապետությունում շուրջ 33,000 քաղաքացի և որակարմավկայական կստանա շուրջ 29,000 քաղաքացի։ Կկարողանան հանձնաժողովի անդամները ժամանակին բռնել ընտրակեղծ արարի ձեռքը ու իրենք էլ չխախտեն օրենքը։ Նրանց մասնագիտական կարողություններն այս մատյաններում են, թվանշանների տեսքով։ Դասախոսները դասերից հետո ստուգում են թեստերը, ներառում են նրանք տեղեկագրում և թեստերը տեղեկագրի հետ միասին հանձնում են կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Այս ընտրությունների նորույթը տեղեկատվական տեխնոլոգիաների ավելի լայն կիրառումն է։ ԿՀ-ն մշակում է համակարգչային ծրագրեր ընտրողների ձայները հաշվարկելու և այլ աշխատանքների համար։ Տպագրվում են նաև ուղեցույցներ դիտորդների, վստահված անձանց և ընտրական հանձնաժողովների անդամների համար։ Ամեն ինչ շատ պարզ ու հստակ շարադրված է։ Նոր ուղեցույցն է ներկայացնում Արմեն Սմբատյանը։ Այստեղ մի էջ կա, որը կուզենայի ցույց տալ, որը վավեր և անվավեր քվեաթերթիկների պատկերն է ցույց տալիս, թե որոնք կարելի համարել վավեր քվեաթերթիկներ, որոնք կարելի համարել անվավեր քվեաթերթիկներ։ Խորհրդարանական խմբակցությունների անուններով թղթապանակների պարունակությունը շուտով կթարմացվի։ Քաղաքական ուժերն առաջիկայում պետք է առաջադրեն ընտրական հանձնաժողովների իրենց անդամներին։ Սպասվում է փետրվարի 12-ի համար տեղամասային ընտրական հանձնաժողովի նշանակելու հայտեր, որոնք պետք է կուսակցությունները ներկայացնեն հունվարի 13-ից մինչև 18-ը ընկած ժամանակահատվածում։ Փետրվարի 12-ի թիմ ընտրություններին պատրաստվելու համար ԿՀ-ն ստիպված աշխատել է այն ժամանակ, երբ գրեթե բոլորը հանգստանում էին, ամեն ինչ հասցրել են և ընտրացուցակներն են փակցրել և թեկնածուների հայտերն ընդունել։